Դուք հավատում եք, որ Հայաստանն ու Ադրբեջանը խաղաղության կհասնեն։ Պատրաստ եք ադրբեջանցիների հետ կողք կողքի ապրել։ Չեմ հավատում։ Արցախից եմ եղել, տեսել եմ ամբողջ կյանքում։ Թուրքի հետ բարեկամություն ես չեմ ընդունում։ Ոչ հոգեպես, ոչ մի ձևի պատրաստ չեմ։ Չէ։ Ոչ, իհարկե ոչ։ Դե ճիշտն ասած, մեզանով չի որոշվում իրականում, բայց եթե այդպես են որոշել, ստիպված պետք է ապրենք։ Չենք կարող ինչ-որ միջոցներ ձեռնարկենք ուրիշ։ Դա իմ տեսակետն է։ Չեն հասնի երբեք։ Երբեք։ Մարդու կողքն են ապրում, ոչ թե կենդանու։ Չեմ հավատում։ Ժամանակավոր բան է դա։ Մինչև ամեն ինչը տանեն, հետո կերևա ինչ են ուզում էլի։ Հարևաններին չեն ընտրում։ Մենք կարանք փոխենք հարևաններին մեր։ Մեր աշխարհագրական դիրքը տենց է, որ մենք շրջապատված Պարսկաստանով, Թուրքիայով, Ադրբեջանով։ Ուզենք, չուզենք, պետք է ինչ-որ զիջման գնանք, որ ուրիշ հնարավորություն չկա մի խոսքով մեզ։ Կարծիքը ինչ կապ ունի, դուք լսել եք Ալիևին, հա? Ալիևի հայտարարությունները լսել եք, չեք կարող եզրակացնել խաղաղությանն է վերաբերվում, թե պատերազմին։ Ամեն ինչ լավ կլինի, մտածում եմ։ Ես այն սերունդն եմ եղել, որ նախկինում էլ ապրել եմ ադրբեջանցիների հետ։ Նույնիսկ ընկերներ եմ ունեցել, ճիշտը որ խոսենք, բանակում էլ, բայց հիմա ստիպված ենք, չենք կարող ոչինչ անենք։ Եթե մենք քաղաքակիրթ մարդիկ ենք, ընդունում ու հասկանում ենք մեր ղեկավարության տեսակետները, միգուցե իրենք ավելի խելացի են,